Ամիսներ առաջ Բիրովեցի խմբագրություն էր զանգահարել Երազիկը, ով պատմեց, որ վերջերս իր տղայի Դավիթի հետ տեղի են ունենում տարբեր անհասկանալի ու անբացատրելի իրադարձություններ. Երիտասարդը դարձել է չափազանց ագրեսիվ ու անում է այնպիսի արարքներ, որոնց մասին ապագայում նույնիսկ չի հիշում. Երազիկը չափազանց հուսահատված էր ու խնդրում էր մեր մասնագետների օգնությունը. Այսօր բյուրովեցում աշխատելու են Էքստրասենս Սոսե Բաբայանը, բժիշկ Էքստրասենս Քրիստինա Լալայանը, տարոլոգ և Էքստրասենս Ինարա Գրիգորյանը, աստղաբան Աննե Հախվերդյանը, Էքստրասենս Վան Հարությունյանը. Բյուրովեցի նկարահանող խումբն ու մասնագետները ուղևորվեցին դեպի Արմավիրի մարզ, օգնելու մեզ դիմաց մարդուն։ Ճանապարհին փակ ծրարով լուսանկարը փոխանցեցին Էքստրասենս Սոսե Բաբայանին, ով չցանկանալով հանել լուսանկարը ծրարից, տվեց սարսափելի ինֆորմացիա. Այնպիսի տպավորություն էր, ոնց որ թղթի աուրան հուշում տվեց շատ մոտ ժամանակները մահվան աուրա զգացի։ Ավելի լավ բացահայտ, տեղում կպարզեմ, չեմ ուզում հանեմ, ինչ-որ մահվան աուրայի զգացողություն ունեցա, տեղում կբացահայտեմ ու շատ-շատ բան կասեմ, ինչի այսպես զգացի ես։ Հետո նույն փակ ծրարով լուսանկարը փոխանցեցին բժիշկ Էքստրասենս Քրիստինա Լալայանին։ Այս տղան անընդհատ խնդրումների մեջ է, ինչքան ուզում ա նենց անի, որ հարթ լինի, սենց շրջանցի մեկա չի կարում, չի ստացում, ինքան անընդհատ խնդիրներ ա, անընդհատ վեճեր ա, ու այդ իրան փակել ա, հիասթափեցրել ա, ինքը ոնց որ էլ հավատը կորցրած լինի, հույս չունենա, որ լավ կլինի, բայց լավ կլինի, այդ ամեն ինչը կշտկենք։ Ապա փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք մեր նախագծի նորեկ մասնակցին, տարոլոգ և Էքստրասենս Ինարա Գրիգորյանին, ով նախնական ինֆորմացիա տալու համար դիմեց տարո քարտերի օգնությանը։ Ես տղեն հարազատակործրել նոր հարազատա, բայց բացի հարազատ կործնելը իրան մոտ տեսնում եմ մոգական գործողություն է շատ լուրջ անձնավորությունից, որից իրան մոտ սկսվել ա անկախ իրանից սկսում անընդհատ ճղայնանա, ամեն ինչին կասկածանքով ա սկսում վերաբերվել, մնացած հարցերի համար տեղում կասեմ։ Հաջորդը մեզ դիմաց մարդկանց տվյալները, ծննդյան տարեթիվը, ամիսը և օրը փոխանցեցինք աստղաբան Աննե Հախվերդյանին։ Մուտքագրելով այդ տվյալներն ու կազմելով անհատական աստղային քարտեզ, Աննեն տվեց նախնական ինֆորմացիա։ Դավիթի աստղային քարտեզն է սա, կարելի է եզրակացնել, որ բավականին լարված հոգեվիճակում ա գտնվում, շատ ստրեսավորված, հնարավորա կորուստներ ա ունեցել, իհարկե պատճառը այդ լարվածության ավելի հին ա, քան այդ նոր կորուստը, նու հետագայում ավելի մանրամասն կներկայացնեմ տեղում արդեն։ Վերջում փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք Էքստրասենս Վան Հարությունյանին։ Ընդհանուր դա ինչ-որ մեկնաբանություն չեմ անի, մենակ կասեմ ամենակարևոր բանը, որ անես կեմ դենում, հնուց ա գալի ու մի շարք պրոբլեմների առջև ա գան է տղան, դա ամեն ինչը դաժե կարելի ասել սկսել ա իր մանկությունից։
Դա ներսում նախ առաջինը մեծ sense քաոսային վիճակներ ա դիրում։ Տեղում գնանք աշխատենք հասկանանք։ Մեր նկարահանող խումբրու մասնագետները հասան Արմավիր գյուղում մոտեցան մեզ դիմաց մարդու տանը։ Տասնամյակների պատմություն ունեցող այս կիսական տանն է ժամանակավոր ապրում մեզ դիմաց կինը իր տղայի հետ միասին։ Իմ անունս Երազիկ է, ապրում եմ Արմավիր գյուղում։ Ներկայանալով Երազիկը շարունակեց. Ձեզ դիմել եմ այս համար, ունի ինքը խնդիրներ, իր մոտ ագրեսիվ ներվային վիճակ, միանգամից ինքը բռնվում է։ Հետո շարունակեց տղան, Դավիթը. Ասենք, որ մեկը մի բան ասի, խոսքի, իմ դուրը չգա, ես կարող ներվանամ, դաժե այդ պահին կարող եմ մերս իմ աչքին չերևը։ Դաժե ելնեմ, որ բաները ելնեմ, խոսքի ներվանից վաղ չեմ հիշում։ Բաներ կա, որ չեմ էլ հիշում, խոսքի այդ պապայի մահանալու վաղ, մենակ հիշում, որ հայելն եմ ջարդել, այլ բան չեմ հիշում, ինչ եմ արել։ Ուղղակի խնդրում եմ բյուրովեցի ազնակազմի փոքնել մեզ, որ մեր կյանքը մի քիչ բարել է, Լսելով այդ պատմությունը և տեսնելով Երազիկի հուսահատ հոգեվիճակը, բյուրովեցի կազմակերպիչներն ու մասնագետները այսօր կանեն հնարավորն ու անհնարինը, որպեսզի օգնեն մեզ դիմաց մարդուն։ Առաջինը մեքենայից դուրս եկավ էքստրասենս Սոսե Բաբայանը, ով չցանկացավ մտնել տան բակ, և շրջելով տան դիմացի հատվածով սկսեց խոսել տարածքի էներգետիկայի մասին։ Ամբողջ տան բոլորը, շուրջ բոլորը այսպիսի սուկ, վայնասուն, խառնված, ալեկոծված վիճակ է։ Ոնց որ ժամանակը, քիչ ժամանակ անցած ձայն եմ լսում, մահվան ձայն, լացի ձայն եմ լսում այստեղ, առաջանակ տեսնեմ իրոք սիրտը սահավոր վատ վիճակում է գտնվում։ Բարև ձեզ։ Բարևելով Երազիկին և մի պահ կարգի բերելով սրտի աշխատանքը, հայտնի էքստրասենսը ցանկություն հայտնեց մտնել տուն։ Ներս մտնենք, այ տան շեմը, ես ինչի ես պահում, ես ես ինչ է, ինչի ժանգոտված։ Հանի կցեյան։ Դավիթ, դու հանրել ուժուր ես, նախ իրա պատմությունը բանարած, ապրանց կյանքը տեսած, ժանգոտված եմ, որ ասում է կյանքի են դժվար մագիներով գնացած, լավ վատ հիշողություն էր, բերած քեզ պետ չի, Դավիթ։ Խրատելով Սոսեն մտավ ներս և անմիջապես ցնցող հարց ուղեց Երազիկին։ Ամուսնու տանը Ջանիբեկը կենդանի չի։ Վերհիշելով տան դիմացի հատվածում ունեցած զգացողությունները, էքստրասենսը նույնիսկ նշեց, թե տան որ հատվածում է մահացել Երազիկի ամուսինը։ Թա այն գրավաթի վրա պառկած էր հանգարծակի։ Վայ մեղա քեզ Աստված ջան, ամբողջ ոտերս փշաքաղվեց, ես երեխայի համար ամեն ինչ կանեմ, որ դու պինդ լինես, քո մեջ այդ բանը կա, այդ հոգու մեջ ուժը կա, ուղղակի կոմպլեքսներ ես ունենում, ուժեղ ես ջղայնացած ժամանակ, հենց որ սարում ես, կոմպլեքսների մեջ ես մտնում, որ ինչ որ մարդ ա գալիս, դու լռում ես, բայց որ հանկարծ երկու հոգի կռվում են, դու հարձակման ես անցնում, այդ կարգավիճակով ա։ Շփոթվելով զգացողությունների մեջ, Սոսեն զարմանալի հարց տվեց. Երազիկ ջան, բայց հենց ինչ որ հալալ իսկական կներես էլի, եթե մի հորիցա ուրեմն հալալ է, կապ չունի։ Այդպիսի երևույթ կա, չէ, ինչ որ իրանք հալար են։ Իրանք հալար են։ Օբշի 5 է, այսինքն հայրիկը երևի երկրորդ։ Հետո Սոսեն շարունակեց. Երազիկը չգիտեմ, կարծես թե ինչ որ մի տեղից քեզ հոսք են ուղարկել, որ քո հետ ինչ որ երևույթ կանխվի ու դա ամուսնուդ հետակատարվել։ Ինչ որ չար ուժերը նկատի ունեմ էլ, այդ անտեր բառը չեմ սիրում ու անողին էլ ասում եմ, այնպիսի մի հատ ուղեղը ինֆորմացիա գնա, գլուխը փայլատակի և կյանքում ձեռը չգնա, սև գրիշ չգնա, էլի սևով գրի։ Վիշտը դերեստանա, հոտը դեր գալիս է, դրսից ամեն ինչը հոտառությունը զգացի, բայց դուք այնքան ուժեղ պետք է լինեք, որ կարողանաք ամեն ինչը շտկել։ Խրատելով էքստրասենսը դիմեց Դավիթին։ Մեկին սիրել ես, այդ մեկն էլ ա քեզ հարված տվել,
սիրել է, սրտան սիրել է այդ աղջիկը։ Ամեն մի բառից մի ինֆորմացիա ես տալիս ինձ, մի դաշտ ես տալիս, պարար թող ես տալիս, որ ես գամ Դավիթը որտեղ աճում։ Ոչինչ, ինքը ամուսնացելը, դու ավելի լավ աղջիկ ես գտնելու։ Շատ լավ սիրտ ունես, շատ ընտիր տղա ես, ամեն ինչը շտկվող է, աթորը կխնդրեի մոտիկացրու մի հատ։ Խնդրելով որպեսի մոտեցնեն աթորը, Սոսեն սկսեց աշխատել Դավիթի հետ։ Ամբողջ նյարդային համակարգը ես ազդում եմ, այս նյարդային համակարգի բանն է, լարվածությունը, դրա համար միանգամից իրան վերցրեցի, էներգիայով սնուցում եմ, որպեսզի Դավիթը հանգստանա, որ հանգիստ ձևով իմանա ինչ անելու։ Զգում ես չէ՞ ճտտոթը։ Եթե որևէ խնդիր քո հետ կառաջանա, ուղղությունը չես իմանա, անմիջապես կդիմես ու շատ արագ քեզ չենք թողնի, որ մի քիչ չարչարվես։ Ավարտելով սյանսը, հայտնի էքստրասենսը սկսեց աշխատել Դավիթի մայրիկի, Երազիկի հետ։ Երազիկ, իմ հետ իր Հայաստան։ Երազիկ ջան, քիչ մտածի, մի հատ է դու նստի, երկաց քո միսիան ես այսօր տվեցի, հիմա այն մայրիկին տեսնենք։ Ճշգրիտ բժշկական սարքի նման էքստրասենսը մեկ-մեկ վերհանեց կնոջ առողջական թույլ կողմերը և սկսեց բացատրել։ Այս ճտտոցներով դուրս եկանք, ուրեմն ողնաշարը, այս ոչուկի դիսկից սկսած, առաջին հենց ուղից, սրտի հետ կապված և ներգանգային հատվածը։ Չի թողում, որ գլուխդ կարգին սնվի, դրա համար տալիս է մտքերի խամրացություն, կարող է օրվա մեջ ուղեղը միուղությամբ գնա։ Իսկ ես տվեցի մտքի փայլատակություն, որ եթե ուժ երանդը ստանաս ու Դավիթին նայելուց միշտ իմ խոսքերս արձագանքի, Դավիթը քո հերոսն է, լուսավոր եք ապրելու, այդ մթությունը գնալու է, խավարը գնալու է կորի ու լուսավորը ներս մտնելու ձեռքում։ Վերջում տալով դրական կանխատեսումներ և փոխանցելով լավ լիցքեր, Սոսեն հեռացավ։ Մենք արգելակում տվեցինք վատ մտքերին, ամենալավագույնները թողթափանցի ու առողջ լինեք, կարևորը, որ ամեն ինչ սուտ է այս աշխարհում, միայն առողջության, մենք առողջության համար ենք պայքարում։ Ես էլ միշտ պատրաստ եմ, եթե ինձ դիմեք, անպայման կօգնեմ ձեզ, այս քրանը, ձեզ առողջություն, ստեսություն ձեզ։ Մի բան ոցորսած մեջս էս քաշվել էլի պահի ընթացքում, մենակ էտ եմ զգացել, ուրիշ ոչ մեն չեմ զգացել էլի, սնց ոնց բացեմ, բարով չեմ կարելի բացտրեմ ինչեր էտ պահը, սնց մի բան սնց մեջս էս սնց հելավ էլի, ոնց որ քաշեր ինչ-որ մի բան։ Հաջորդը մեզ դիմաց մարդուն և իր տղային օգնելու համար մեքենայից դուրս եկավ բժիշկ էքստրասենս Քրիստինա Լալայանը, ով մոտենալով տան շեմին բարևեց և ցանկություն հայտնեց աշխատել տան ներսում։ Մտնելով հյուրասենյակ, էքստրասենսը անմիջապես գործի անցավ։ Բռնելով Դավիթի ձեռքը, Քրիստինան եզրակացրեց. Դու կռիվներ, անախորժություններ, որ անընդհատ ինչ-որ վեճերի մեջ ենք։ Անդատ այդի ոծոր ձեզ հետապնդի, հա, դուք ոծոր մտացում եք, որ այսօր ես դուրս եմ գալու, պլանավորած, որ ես էլ բան չեմ անելու, ով էլ ինչ ուզը ասի, ինչ խոսեի, ինչ բանանի, ես էվր որոշում եք, որ ձեն չեմ անելու, հայց մեկ էլ գնում եք, էվր սյո, պատրաստա, չէ, այդ… Հաչին։ Հա, ինչը եղե, նորա եղե։ Այդ ոծոր ձեր կողքը ֆռա այդ անախորժությունը վեճը։ Իմ միջարդ ասեմ, մամային լսեք, դուք մամային մի քիչ չեք լսում, հա, մաման, եթե անգամ դուք մամային չսենց ասացը մի քիչ թերահավատորեն եք մոտենում, մի քիչ ասում եք, չէ, այդ ձև չի, բայց լսեք մամային, ինքը ոնց որ հատկապես այս էտապում, ինքը ձեզ ոնց որ զգում ա ու սենց ձեզ տանում ա ուղու վրա, 4 տարի հետո ինքը գալու է այս վիճակները, այս քաոսները, այս վեճերը, բան ինքը գալու է խաղաղության։ Ապա Քրիստինան ավելացրեց. Ձեր մոտ ոնց որ կա նաև երկակի ճակատագրեր։ Էքստրասենսը պայուսակից ինչ-որ գնդեր հանեց և փոխանցելով դրան երիտասարդին հորդորեց պահել ափի մեջ։ Քո կյանքը մոտ այս ամեն ինչը ինչ ես ասեցի, քաոսային, այս վեճերային։ Ոնց որ
մոտ 13-14 տարեկանից սկսած եմ։ Այդ տարիքից ոնց որ քոքյանք սկսել են մտնել ընկերներ, շրջապատ, ձևավորել, ու այդ տարիքից այդ քաոսը սկսել է։ Միջև այդ ոնց որ ուրիշ ձև ընկալ է իր մարդկանց, ավելի գիտես ոնց որ մենակ է սեղը։ Ներսի կուտակած այդ ամեն ինչը բան է սարը, ըմբոստություն է բերել, ուտեղից քո բաները սկսել է այս ամեն ինչը։ Բայց դու չնեղվես, չփակվես, կտեսնես որ ինչքան լավ է լինելը, դու լուսավորողի ունես։ Քո այդ երկու կինը, ինձ թվում է ինքը ոչ թե երկրորդը լինելու է, այլ մեկը եղել է արդեն։ Ինքը գանգուր մազերով աղջիկա, այդ օրը եղել, հա, այդ օրերին ինքը քոնը չէր։ Դու կտեսնես որ ժամանակը ցույց կտա որ այդ ճիշտ էր։ Քոնը գալու է։ Երբ Քրիստինան կարծես ավելի խորասուզվեց Դավիթի կյանքում անցյալում տեղի ունեցած իրադարձությունների մեջ, մի պահ ինչ որ զգացողությունից սթափվեց եւ հարց ուղղեց։ Դու այս սենյակում այս տանը մարդան մահացել։ Այս վերջերս հերը մահացած։ Հա, նորա մահացել։ Մի ամիս առաջ։ Հա, այդ որովհետեւ այդ իր վրա ահավոր ազդել է։ Մի քիչ աղկը բերեք, որ խնդրեմ։ Մինչ երազիկը կմոտեցներ աղը, Քրիստինան շարունակեց խորհուրդներ տալ Դավիթին եւ եզրակացրեց։ Ինքը կգտնի իր կյանքի կեսին, ընտիր ընտանիքա կազմելու, տունը կառուցելու է։ Ապա վերցնելով աղը սկսեց աշխատել Դավիթի հետ։ Խորը շնչում ես, հանգիս, խաղաղ, խորը շնչում ես։ Շնչում ես, հանգիս, դու շնչում ես, հանգիս, աչքերը փակ, շնչում ես, հանգիս, շնչում ես, խորը, թողեցիր Արտաշուր, թափով, մի հատ էլ, Երբ աշխատանքն ավարտված էր, Քրիստինան հորդորեց երազիկին վառել աղը եւ տալով դրական կանխատեսումներ հեռացավ։ Կտանեք կրակի վրա շահ կտակ, հա։ Սա։ Լավ ես։ Խորտներս կհաշվի առնես ու գնում ես առաջ, կտեսնես ամեն ինչ լավ է լինելու։ Դա հաջողություն ձեզ։ Հաջորդը մեքենայից դուրս եկավ տարոլոգ եւ էքստրասենս Ինարա Գրիգորյանը, ով մտավ բակ, բարևեց երազիկին եւ նրա ուղեկցությամբ մտավ տուն։ Տեղավորվելով սեղանի շուրջ, Ինարան խնդրեց Դավիթին, որպեսի վերջինս քարտ ընտրի։ Երբ տարոն ընտրվեց, Ինարան ցնցող ինֆորմացիա տվեց։ Վրաց մագիչսկի վեստիա կա Նորա։ Արել են գիշերվա ժամը 3-ին։ Ասենք ասեմ։ Բայց ասեմ, ես չեմ ասում այն ինչ սպասում եք ինձանից, ես բոլորին ասում եմ այն ինչ ես տեսնում զգում եմ։ Շարունակելով քարտեր հանել, Ինարան սկսեց նկարագրել Դավիթի հետ տեղի ունեցող երևույթները։ Ամեն ինչ ճղային անում ես, բույնի անում ես, այո, մագիչ մոգական գործողություն կա։ Մի մարդու մատ էլ խարճի, գիտես։ 3 տղամարդ, 1 կին։ Քեզ կյանքի զգուշացում ունես, մոտակա օրերս։ Տեղ պետք է գնաս, խորհուրդ կտամ չգնաս, տես, քեզ զգուշացնում են։ Նախ դժվարությունը էստեղ է ցույց տալիս, էստեղ էլ շունիկն է։ Զգուշացնում ավ ոտքիդ կողմը, որ հանգարց չգնաս։ Ապա Ինարան սկսեց խոսել Դավիթի հանգուցյալ հոր մասին։ Կապված պապայիդ հետ է, կարող է երազիդ կա քեզ զգուշացումներ անեն։ Եթե ինքը երազիդ եկավ քեզ բաներ կա զգուշացրեց, ինձ մի ասա, չէ, ես տեսնում եմ, դու ինձ ասես թե չասես։ Ինքը քեզ եթե զգուշացնում էր արեց բարերով ինչ ասի լսի։ Նորից ա զգուշացնում, տեսնելու ես պապայիդ երազիդ մեջ։ Գիտես, հետո ես էստեղ մի բան եմ տեսնում, էստեղ շատ տարօրինակ ինֆորմացիա է ինձ տալիս։
Պապատ երկու անգամ ամուսնացել։ Քույրիկ ունես։ Այ հենց իր համար է ինձ զգուշացնում, այստեղ տղենա, այստեղ քույրիկն է։ Քույրիկն էլ այդ զգացողություններն ունի իր մեջ։ Իրան էլ կարա ինքը սենց հանգիստ պարկի, հա, երազներով էլ է գալի։ Ընդհատելով այդ ինֆորմացիան, տարոլոգը կրկին դիմեց Դավիթին։ Սիրած աղջիկ ունես։ Միակ բանն է, որ թեթև հանգստացնում է քեզ, բայց խորհուրդ կտամ, տեսնում ես, խորհուրդ կտամ իր հետ կապված այդ պահին, անկախ քեզանից, որ ճղային անում ես իր վրա, չթափես հնարավորը, հետագայում հիասթափություն իր մոտ, այդ քո պահվածքի համար, ուշադիրերի, բարերիդ մեջ զգուշացի։ Որոշ ժամանակ անց Նարան եզրահանգեց։ Պետք է մաքրվի քո վրայից, աշխատանք տարվի, աշխատանք տանելուց հետո շատ լավ բաներ է սպասվում, համտումն է կարգավորվում, տեսնում ես, խորհուրդ կտամ, մաքրվի վրայից, թողնես, որ մաքրի։ Համաձայն ես, ոչ մի խնդիր։ Կրկին դիմելով տարո քարտերի օգնությանը Նարան տվեց հետևյալ ինֆորմացիան։ Ամեն ինչ քո մոտ կկարգավորվի հետագայում, կամուսնանաս, բայց ըստեղ ինչ որ կին, ով որ որ արել է, հիմա որ ես անեմ, նայի ինչացից տալիս, իր մոտ ամեն ինչ փակվելու է, իր ձայնը կլսես, շուտացույց տալիս։ Ավարտելով գուշակությունները Նարան գործի անցավ։ Մասնագետի խնդրանքով մենք մոնտաժել ենք այդ երկար տևած ծիսակարգի որոշ դրվագներ։ Տեսնում ես, այ հենց սա է նշանը, որ կա։ Բառելով մոմը Նարան շարունակեց։ Տևական ժամանակ վառված մոմը պահելով Դավիթի գլխավերևում, Նարան ինչ-որ բառեր էր արտաբերում և ավարտելով միայն անցավ հաջորդ գործողությանը։ Եսի պետք է տանես հուսող գետ ջուր, քեզանից սենց աչու, սենց գցում ես, ասում ես թող այդպես լինի, ինչպես ասում եմ ամեն, հեղավ։ Վերջում էքստրասենսը կարմիր թել փաթաթեց Դավիթի ձեռքին և տալով խորհուրդներ հեռացավ։ Այդ հանում եք սրա հետ, թափում եք հուսող ջրի վրա, ինչ ասի ասում եք։ Ես իմ աշխատանքը վերջացրի, քեզ առողջություն, հաջողություն գործերին։ Հաջորդը մեզ դիմաց մարդկանց հետ կաշխատի աստղաբան Աննե Հախվերդյանը, ով մտնելով տուն և նստելով սեղանի շուրջ ու բացելով համակարգչով կազմված աստղային քարտեզը, դիմեց Դավիթին։ Մսա Դավիթ ջան, ձեր անհատական հորոսկոպն, այսինքն մորակների դիրքը այն պահին, երբ որ դուք ծնվել եք, այդտեղ ճիշտ կշրքեք, բայց ծագող նշանը, որը պայմանավորված է ժամով, ձեր մոտ աղեղնավորումը։ Աղեղնավորի մարդիկ շատ ակտիվ են, գործունյա, այստեղ ձեր մոտ առաջի տանը գտնվում է Պլուտոնը և Մարսը, այսինքն հնարավոր է կյանքում բավականին խոչընդոտներ ունենաք, որը որ պետք է անդադար հաղթահարեք։ Այդ դե Պլուտոնն է ծագում, Պլուտոնը կախված է շատ այսպես բարդ քննությունների հետ, բարդ քննություններ պիտի, բարդ դասեր պիտի հաղթահարես, անցնես կյանքում, նա մանավանդ, որ ինքը սև լուսնի հետ է, այսինքն միշտ պետք է այդ չարի դեմ պայքարես, միշտ որպեսի հաղթես, շատ հզոր հին հոգի ես, տեսնում ենք այստեղ լուսնային հանգույցը ուրան մորակի հետ միացած, դա նշանակում է, որ նախկին կյանքում եղել ես դու պայծառատես, հոգետես մարդ, հզոր հոգի ես եղել, հին տարերից եկած ես դու, ծնվել ես կամ Ռուսաստան, որովհետև ջրհոս Ռուսաստանի նշանն է, կամ ծնված ես եղել,
կամ ինչ որ արևելյան մարմնավորում ունեցել հոգիդ, դե դրա համար են այդ բարդությունները այս կյանքում քեզ տրված, որովհետև կարողանում ես դու հաղթահարես դա։ Լուսինը այստեղ գտնվում է Կարիճում, շատ զգայուն ես, մաման մեծ դեր ունի քո կյանքում, ասում եմ։ Այստեղ բավականին էմոցիոնալ լարվածություն եմ տեսնում, այսինքն պարբերաբար կարող է քո մոտ լարվածություն առաջանա, տենց ստրեսներ տանես կամ, բայց շատ դեպքերում չես արտահայտում էլ։ Տալով նախնական ինֆորմացիա աստղաբանը շարունակեց. Ինչ բծախնդիր մարդ ես, տես սիրո մոլորակ Վեներան գտնվում կույս նշանում, դա ինչ բծախնդրություն է տալիս, դե բարձր ճաշակով բծախնդիր անձնավորություն ես, նպատակդ ընտանիքն է ուսերը, անպայման պետք է լինի քո կյանքում, որովհետև նախկին կյանքում չես ունեցել, դա չես ստեղծել ընտանիքը, այս կյանքում պարտադիր պիտի ամուսնանաս, երեխաներ ունենաս եւ անպայման սիրես, որովհետև այս հանգույցը հյուսիսային լուսնային գտնվում է Արյուծ կենդանակերպում։ Դե ինչ ասեմ, նաև գիտելիքն է քո համար կարևոր շատ, երրորդ տանը գիտելիք պետք է կյանքի ընթացքում սովորել, գիտելիք ձեռք բերել, դա մեծ դեր կկատարի քո կյանքում։ Դե կշերքի համար ամենակարևորը դա անձնականն է, որ ներդաշնակվի, կշերքը իր կյանքը չի պատկերացնում առանց զույգի, դա իրան շատ անհրաժեշտ է երջանկության, ամրության, առողջության ամեն տեսանկյունից կշերքի համար դա համար առաջինն է։ Հետո աստղաբանը սկսեց ուսումնասիրել երազիկի անձնական աստղային քարտեզը։ Աղեղնավոր եք նշանով, գիտեք, այսինքն արևը գտնվում է աղեղնավորում ձեզ մոտ, բայց բավականին մոլորակներ նաև կան կշերքում, դրա համար պատահական չի, որ կշերքը։ Հատկապես այս մարս մոլորակն է կշերքում, դե սա շատ լավ է այս դիրքում կշերք տղա ունենալը, շատ իդեալական է։ Դուք էլ եք բավականին հասուն հոգի եք, շատ կյանքեր եք անցել, տենց շատ հեշտ չի կյանքը դրա համար, այս կյանքում ասեք Լուսինը Պլուտոն մոլորակի հետ է ձեր մոտ կույս նշանում, շատ պատասխանատու դիրք է, էլի, այսինքն ոնց որ շատ բաների համար ոնց որ պատասխանի ընթացքում ուղի պատասխան տակ, ինչ որ նախնիների խնդիրներ, սխալներ եւ այս Լուսինը Պլուտոնի հետ, դրա մասին է խոսում։ Բայց բավականին դուք զարգացած ու բարի մարդ եք եղել անցած կյանքերում, մի քիչ այս կյանքում ձեզ փորձությունները շատ են, այսինքն դուք կարող եք դա դիմանալ, դրա համար են ձեզ փորձությունները տրվում։ Ու միշտ պետք է չարի դեմ պայքարեք, ասենց անողոք պայքարացույց տալիս, որտեվ տեսնում եք արևը սև լուսնի դիմացած ձեզ մոտ գտնվում։ Ուրեմն բավականին լարված էր տան աուրան, ստրեսավորված էին երկուսով էլ, բայց կարծում եմ բավականին ուժեղ են իրանք, որ հաղթահարեն այդ բոլոր դժվարությունները, ծանր ապրումներ է զգում, բայց կարծում եմ կհաղթահարեն։ Վերջինը մեքենայից դուրս եկավ էքստրասենս Վան Հարությունյանը, ով մտնելով տուն անմիջապես սկսեց ուսումնասիրել Դավիթի էներգետիկ դաշտերը իր հայելու միջոցով։ Միջից շատ է տագնապները, որ քաոսային վիճակների մեջ է։ Եթե քեզանի շի, եթե քեզ թվա քեզանից է, չեքո մեջ բան կա, ինչ որ երևույթ կա, որ այդպես վիճակի ապերեմ քեզ, որ պրոցեսներ է ստեղծվում։ Ավարտելով նախնական ուսումնասիրությունը, Վանը նայելով Դավիթի աչքերին շարունակեց. Համոտ խնդիրը սենց ացույս տալի Դավիճան, քոնը անեց կա, այդ ծրագիր են քորածքում, դրա համար ինչ-որ երևույթներ են քեզ կպած ու հանգիստ չեն տալի, սաղ քոներսը քաոս է դրանից գալի, ծոր դու չապրես, ծոր ինչ-որ վատ երազի մեջ գտնվես, անեց կա ու հնուց հեկող անեց կա, պապական անեց կա, իրա ծրագիրը նրան վականում, որ հիմնականում տղամարդիկ մահանան ու վաղարժան մահով։ Ապա Վանը բարձրաձայնեց այլ զգացողության մասին։
Լուս է ստան տարածքից, ինչո՞ւ նա էներգիա եմ զգում նմանատիպ։ Կարա այդ էներգիան էլ լինի, բայց ուզում եմ հասկանամ մի հատ ինչ է կատարվում։ Իմ աչքերի մեջ նայի։ Ստե էներգիա կա եւս մահացած, բայց նոր էներգիա է։ Էս վերջերս է, ինչ-որ մեկը վստահ եմ մահացած է, ինձ տենցա ցույց տալի։ Ինքը նեղացած է, գնաց է։ Թե ինչես դու կիմանաք լավ, հանգիստ չի հոգին։ Պաստորեն ըստ Վանի Դավիթի Վահամերի հոր հոգին ինչ որ անհանգիստ կարգավիճակում է, բայց մանրամասներ էքստրասենսը չհայտնեց, տանեցիներն էլ լռեցին։ Ամբենանս դառնաց շատ ուղեղ։ Չորի բան լոնց այս կպներ։ Այս տպավորությունը ոնց է, որ ինչ որ մի բան խմում ես, վերջում շատ ինչ որ տխաճ բան, ոնց է խմում ես ու համ ես առնում։ Իսկ որ գիտակցության մեջ մտակ, ժամանակին քեզ ինչ որ մի բան են խմացրել, այդ սովորական բան չեն խմացրել։ Կինա, հեռու մարդ չի, բարեկամ կինա, տենում եմ։ Գետառովը, ազնվորությունը։ Դու մեծ պրոբլեմ ունես, շատ վտանգավոր պրոբլեմ ունես։ Պետք է շատ զգուշ լինես ու շատ զգոնես ամեն վարքան։ Տեստում եմ ինչ-որ շրջապատ, որը ժամանակին եղել է վատ շրջապատ փոխքին, որ հիմա չկա այդպես ընդհանուր, բայց այդ շրջապատից մի օքի կա ստարով ազդավորությունը, որ մինչև հիմա քեն ապահում։ Ու կարան այնպես անի, որ դու օրենքի հետ շատ դուրս խնդիրներ ունենաս ու պետք է ես քո հետ ոնց հասկացա շատ խորացված հիմա աշխատեմ, շատ ծանր գործ այն սպասվում, բայց անեմ ամեն ինչ, որ քեզ այդ վատ բանից հետ բանեմ։ Եթե չհամաձայնվես, ուղղակի 4 տարվա ընթացքում փակի տակ ես լինելու։ Չհամաձայնվում։ Ու շատ երկար ժամանակով։ Առանց ժամանակ կորցնելու Վանը խնդրեց, որպեսզի իրեն մոտեցնեն հատուկ պարագաները եւ սկսեց ծիսակարգը։ Խնդրեմ ինձ մոտիկ ասեն, ինչ որ ինձ անհրաժեշտ է, ես սկսեմ ծիսակարգը կատարել։ Ես իմացի միջև վերջի շունչս կտամ, որ քեզ օգնեմ երթի։ Հիմա քո մոտ կարան լինեն գլխացավեր, քո մեջ այս քաոսային վիճակի մա կարծես էմոցիոնալ ինչ-որ զգայական աշխարհումը սաղցեն սկսի մի բախ առնվել, իմ ասի հետ նորմալ է, մեջտը դուս է տալի, դուս է գալի, ձեր մոտ էլ կարա լինի։ Այդ ուղղակի երևույթները, որ ձեզ կպածեն, դրանց պիտի հեռացնեն։ Վանը կարծես ինչ-որ բան նկատեց, որ անտեսանելի էր այդ պահին ներկաների համար։ Ավելի քան 40 րոպե էքստրասենսը կարծես պայքար էր մղում այդ երևույթի հետ, ու երբ ավարտեց եւ Դավիթը բացեց աչքերը, երիտասարդի աչքերում ինչ-որ փոփոխություն նկատվեց։ Լացի աչքերը։ Այն նստի մի տեղ ամիս։ Անցես քեզ կամ կարևոր է դիտը դեմքի վրա կա, այդ ամենը կարևորն է, դի սկիզբն է, այդքան։ Այդ խորը շունչ քաշի։ Շշմած է։ Պիտի չանես դունդը։ Դի լավ, աշկերից մեջ նայ։ Չէ, աշկերը գույնել, աշկերը դեռ ուրիշ է արդեն։ Այսիքո հայացքն է, բարձ աշկերդ։ Աշկերդ փագեն, դու էլ լրիվ փագվել էր ներսը մտ, լրիվ փագվել էր։ Ոչ մեկի համար բաց չէր թողում։ Ազատ տեղ։ Մակամոտ մակման process-ը դա։ Համեմատ, եկամեջ ինչ որ երևույթ կա, շատ ուժեղ երևույթ կա։ Դե բարձր անես կա, երևույթն էլ ըստ երևույթի շատ ուժեղ ինչ որ հոգի է, որը վերևից է ուղարկվում, երբ անես կա լինում տոհմի վրա։ Տոհմից տոհմ ինքը գնում է։ Հետևաբար մենք հանդիպում ենք պրակտիկայի ժամանակ կամ հրեշտերի կամ ավելի բարձրաստիճան ուժերի, դրա համար ես ցած շունչս պահած մի կերպ աշխատում եմ մեջից դրան հանել։ Մենք այլ ներսը մտ չի, թեթևությունը արդեն կզգաս։
Որոշ ժամանակ անց Վանի առաջարկով տեղափոխվեցինք դուրս, որտեղ էլեկտրասենսը խորհուրդներ տվեց ու հաղորդելով դրական լիցքեր հեռացավ։ Վաստաբանց էս ոչ փոփոխություն մտած։ Էս հսկավանդակի ատոմ ճշտվածություն ունացավ։ Նորմալն է, բայց մեջ կսնուց։ Ես իմ սխալն այդ տարօրինակ բանը այս պրոցեսները կանցնի, որ արդեն հաջորդ օրը որ ակնանաս, արդեն քեզ ռիփստապ կզգաս, այդ վախերը, տագնապները քո կանցնի, ավելի բաց կլինես մարդկանց հետ, ավելի շփող կլինես, ավելի ազդեցիկ կդառնաս, ավելի կիմանաս քեզ ինչա պետք անել, ոնց է պետք անել, ավելի գիտակից կլինես։ Ու ամեն ինչին գնաս իզախորեն, էլի մենքանից ախն առանց վախերի։ Դա աչքես փագեր, ես այդքան է չի տենեմ ինքը ինչ անեմ, բայց ինչ որ բան օտրուսս քաշեր, հա ուզենալ քաշեր, չի ստացում իր մոտ, բայց վերջում հանեց էլի, դժվար էլա, բայց էլա։ Նոր ջանս պայտակ թմրով ես ցկավ այս անգինում, բայց չէ։ Մասնագետների աշխատանքից հետո Դավիթը սկսեց ժպտալ։ Հաստատ այն վախտվանից մի քիչ ավելի թեթև է, ամեն ինչ դառը։ Ընթացքում է երևա էլի, որ ինչի թեթև է։ Այսօր նույնպես բյուրովեցի կազմակերպիչներն ու մասնագետները արեցին հնարավորն ու անհնարինը օգնելու համար մեզ դիմաց մարդուն։ Եթե դուք էլ ունեք անբացատրելի պատմություններ, դիմեք մեզ և հերթագրվեք։ Մեր մասնագետները սիրով կօգնեն ձեզ։